Սերնդե մարդ ծեծող չկար, մի եկա զորք ունի Դավոն։ Սաղ մասը Դավոյի զորքն ա, ասում, կոպիտ ասած։ Այսինքն, այնտեղ զենք հանողներ էլ կային, կռիվ անողներ էլ կային։ Ուզում ասեմ, դա աբսուրդ բան ա։ Դե մի հատ վիդեո թող ցույց տա, որ Դավիթ Համբարձումյանը կռիվ արել կամ զենքով մարդ ա ծեծել։ Որ թաքուն տեղ լինի, չեմ բացառի։ Որ մարդ չտենա, հա, կարող ա տո զենքեր աներ, տո ծեծեր էլ, լավ էլ աներ։ Հասկանում եք, էդ չի հարցը, բայց մարդաշատ վայրում էդքան լրագրող, էդքան ստուկաչ, այնտեղ էդքան գործ տվող, այնտեղ Դավոն զենք աներ այնտեղ, կամ մարդ ծեծեր այնտեղ, ասենք, աբսուրդ է, էլի, հասկանում եք։ Անենց էլ չէր, կռիվ անող չկար, ստիպված Դավոն ասել, դե թքած, հայրենիքի հետ մենք կռիվ անեմ։ Էդ վիճակն էլ չէ, եկա մի զորք կողքը կանգնած էր, էն վաղն էլ, հիմա էլ։ Այդ Համբարձումյանը հակառակը կամերաների դեմը կար, կասել է, թարգեք ժողովրդին, մի ճշեբ ասես ձևեր կարող ա թափել։ Օրինակ եմ ասում, էլի, կամերաների դեմը։ Հոնա հիմար չէր հելներ այնտեղ կռիվ աներ, որ նկարեն, ինքն էլ քաղաքապետի պաշտոնից հրաժարական տալ, իր սաղ կարիերայի վրա խաչ քաշել։